Aporinit acum unețog cu echipă Ganzman Orenk nu jimeci mătneluț mectari anți data hazuțiunit hait nume. Ai sântați cu mirea canațivele ieri cu arul carasum usumna siluțiun. Arciun cu martenca ta să ampopvați gorți. Tranți ar înciuția pireava sum armine datarane nercaiațirel haiții nachnaca napahovman micioțichirea reluverea berial mici nortuțiunneri. Vor un cambocciuțiam pe pavarar velen. Să ne spună cum e vor să agregir anzans cu echipă, ca gala, ca să ne spună cu echipă, ar chelia derbat e. Mince va impaha, iar mergov mi-a dat aran că ne ca să fie hai să dimom, e va tende a da aran ca să fie gorzi, asta e uțian că nu ți-a. Guichi vrea dervați archelanchiți e tot, vial anzing țanuț fel în catarvați usumna siluțiunneri niuterin țanotanalu în aravoluția în masin. Galiana parza banume țanotanalu țeto, ai danzing chirea vun cu nenel ca iasnel haitara raghi, ora pet che parmna chimia inciști tăvial ner. Porihiman vrea el caroghe în cvel haștuțian hamadzainuțiun. Հաշտության պրոցեսը իրենից ներկայացնում է այնպիսի ընթացակար, որի ընթացքում անձինք հնարավոր է ներկայացնեն ապացույցներ, որոնք կհավաստեն իրենց եկամուտների օրինականությունը, և վարույթերական ստորմ արմինը կարող է որոշակի առումով գնահատելով իհարկե այդ ներկայացված ապացույցների հավաստիությունը նվազեցնել պահանջվող գումարի չափը, այսինքն բռնագազման ենթակա գումարի չափը, եւ այս համատեքստում հաշտություն կարող է կնքվել կողմի հետ, նրան զիջելով հայտնաբերվածի ընդհանուր մինչև 25%-ը։ 25%-ը զիջելը պարտադիր չէ, կարող է լինել 1%-ից 25%-ը, բայց 25%-ը վերին շեմն է, որը կարող է զիջվել կողմին։ Տատախազի տեղակալի խոսքով 10 գործերից մեկով դատական հայց ներկայացնելու որոշում է կայացվել։ Մնացածի մասով այժմ կողմերի հետ քննարկումների փուլում են։ Պաշտոնյան չի բացառում, որ որոշ գործերով նրանց հետ հաշտության համաձայնություն ձեռք բերվի, ինչը կհաստատվի նաև դատարանի կողմից։ Ազդարար հրապարակային ծանուցումների պաշտոնական կայքեջում տեղադրված ծանուցագրերից հայտնի է այն անձանց շրջանակը, որոնք ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործերով հրավիրվել են դատախազություն։ Այսպիսով 10 ամփոփ բաց գործով մինչև այժմ ծանուցագրեր են ուղարկվել 3-րդ նախագահ Սերժ Սարգսյանի եղբոր Լևոն Սարգսյանի որդուն և դստերը Անի և Նարեկ Սարգսյաններին, Լևոն Սարգսյանին և նրա հետ փոխկապակցված 3 անձի, հետախուզման մեջ գտնվող բնապահպանության նախկին նախարար Արամ Հարությունյանին և նրա հետ փոխկապակցված 2 անձի, ազգային ժողովի նախկին նախագահ Գալուս Սահակյանի որդուն, պետական գույքի կառավարման վարչության նախկին պետ Արման Սահակյանին և նրա հետ փոխկապակցված 2 անձի, նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանին և նրա հետ փոխկապակցված 6 անձի, Վստրեչի ապեր մականունով հայտնի Արամ Վարդանյանին և նրա հետ փոխկապակցված 3 անձի, ազգային անվտանգության ծառայության նախկին բարձրաստիճան պաշտոնյա Սերո Փարությունյանին և նրա հետ փոխկապակցված 2 անձի, նրանց մեծ մասը արդեն ներկայացել է իրավասու մարմին։ Սրփուի Գալյանը մանրամասնում է, թե որոնք են եղել այս անձանց գույքը ուսումնասիրելու հիմքերը։ Բոլոր 10 գործերով ազդակները ստացվել են հսկող դատախազներից, այսինքն տվյալ ժամանակահատվածում առկա են եղել քրեական գործեր կամ քրեական գործի քննությունը շարունակելու անհնարինության հիմքեր։ Իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպության ծրագրերի համակարգող Դանիել Յուանիսյանի գնահատմամբ 1 տարվա ընթացքում 10 ամփոփված գործ ունենալը դրական արդյունք է, իսկ կողմերի հետ քննարկումների միջոցով ապօրինի ծագում ունեցող գույքը պետությանը վերադարձնելու փորձը ըստ Յուանիսյանի նախընտրելի տարբերակ է։ Դատարանում նախ շատ ձգվելու է, և այդ ապօրինի ծագման գույքը հանրությանը վերադարձվել է շատ ավելի ուշ, կարող է մի քանի տարի ձգվի, և մի քանի տարի չձգվելու համար գնում են բանակցություններ, դա օրենքով նախատեսված է, և կարող են միջև 25%-ը զիջել։ Հա, այսինքն ենթադրենք 100 դրամ է ապօրինի ծագման, կարող են ասել 75 դրամը տուր և դատարան չեն գնա, կամ 90 դրամ տուր և դատարան չեն գնա։ Սրփուի Գալյանը ևս շեշտում է, եթե առաջիկայում կողմերը համաձայնության կան, գործընթացը արագ կավարտվի, իսկ եթե իրավասու մարմինը դատարան հայցեր ներկայացնի, այդ դեպքում ժամկետներ նշելը դժվար է, հնարավոր է լինեն բողոքարկումներ և գործընթացը երկարի։ Ի դեպ, ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման օրենքում առաջիկայում փոփոխություններ են նախատեսվում, հետագայում հնարավոր իրավական վեճերից խուսափելու համար։ Մշակված նախագիծը շահագրգիռ կողմերի հետ քննարկումներից հետո կդրվի շրջանառության մեջ։ Շողիկ Գալստյան, Աշոտ Խաչատրյան, Կիրակնորիա Լուրեր։